Այսօրվա երթով մենք պետք է ցույց տանք, որ մենք չենք ահաբեկված ու չենք վախենում ու մեր ձայնը պետք է բարձրացնենք այդ բռնության դեմ։ Çıtır çektar mı sarsın? Tam bir ban asıl tam toplu tam. Ama dişten. Ben kim de uğrun ki kafalı. Ben kim de basıyor ya kosalı çok gayın kaçıyor. İyi şunla tam bir de uçacak. Değil de basın çıkar. Sen ki suskus kaçıyor. Ara oba. İran. Ben artık lerum ben. Yesin çam. Spain mesi oradaki. Բայց շատ է եղել, որ մենք այդ մայթում բողոքի ակցիա ենք մասնակցել։ Ամոթ! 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 Նոր ստեղով մարդիկ էին անցնում։ Ինչ կանոններով եք որոշումով անցնում, ով չէ։ Խնդրում եմ խոսել։ Գասեք։ Խնդիրը նրանում է, որ հավաքի մասնակիցները հարձանգել են մարդու իրավունքների պաշտպանի ծերվից եւ հայտնում են, որ ոստիկանները չեն թողնում, որպեսզի հավաքի մասնակիցները փողոցն անցնեն այն փողը։ Հավաքի մասնակիցների բաց բացատրվելա, որ ինչի համար չեն կարող իրանք շենքի դիմաց կանգնել իրանք ակցիան անցկացնել։ Ինչի համար։ 50 մետր հեռավորության պետք է ունենա ակցիայի մասնակցի ակցիա անցկացնելու համար։ Շատ լավ, ես ուզում եմ հասկանալ։ Ինչ պատասխանում եք, թե չեր պատասխանում ենք։ Չեմ ասում։ Թող մեր պատասխանատու դե։ Հարգելի ժողովուրդ ջան, մենակ մի բրդեք խնդրում եմ։ Կա որոշակի հեռավորություն։ Իրանը դեպք ուզում ճշտենք, թե որ իրավական ակտով է համանվում։ Չէ, ոնց հասկացան մեր հարցերին։ Հիմա տեսեք, մենք կարող ենք այս պահին զրուցել հավաքի ղեկավարի հետ, ով մեզ ազանջելա, պարզենք, հավաքի ղեկավարի հետ մենք միասին ներկայանանք, հավաքի ղեկավարը ձեզ ներկայացնի, բնականաբար սա այն հավաքը չէ, որ պետք է նախորդ իրազեկվի։ Արդեն, քանի որ դրանք նախապես չեն եկել, չեն ներկայացել։ Չէ, նախապեսը դա վերաբերում է մինչև ասենք հավաքի, բայց կազմակերպելը պարտորեն, չէ, որ ասեն, որ հավաք են կազմակերպել, որ ոստիկանության ներկայացուցիչ նշանակի։ Դա երբ որ եկան ստեղ այդ ժամանակ նկատի ունեն։ Չէ, նախապես։ Նախապես պետք չէր իրազեկել, որովհետև իրանք միջև 100 հոգի են։ Լավ, միջև հավաքվեց այդ 100 հոգին, միջև հավաքվեցին, արդեն կան, չէ՞, հավաքը։
բայց դրա մասին պետք չէ տեղեկացնել տեղական մարմիններին եւ ոստիկանությանը։ Միգուցե իրենք տեղական ինքնակառավարման մարմիններին պետք չէ տեղեկացնել, տեղում պետք է ոստիկանությանը հայտնել։ Ընդամենը։ Որովհետեւ տեղական ինքնակառավարման մարմիններին տեղեկացում իրազեկում են այն դեպքում, երբ որ հավաքը նախորդ իրենք պլանավորում են եւ սահմանված ժամկետներում հնարավորություն ունեն իրազեկում։ Հասկացա, հիմա ոստիկանությունը չեն տեղեկացրել։ Ես ձեզ ոստիկանությունը տեղում ինֆորմացիա ունեցել է դուք։ Դուք հիմա հավատի կարթ եք ապահովում, բնականոն կարգն եք ապահովում։ Իհարկե։ Իսկ եթե չեք տեղեկացել, այդ դեպքում հարց առաջանում, դուք ո՞նց եք հավատի բնականոն կարգը ապահովում։ Երբ որ մի դեպքում այստեղ տարբեր մոտեցումներ եք ասում, դուք ասում եք մենք չենք տեղեկացել, դրա համար իրենք չեն թողում առաջանան այստեղ, չեն թողում դրա մասին չփոխել։ Չէ, դա ես ձանում նկատի որ հավաքի կազմակերպման ընթացակարգը խախտել իրաց։ Հիմա մենք ինչ որ հակասությունների ենք հանդիպում, ասենց ես ուղղակի առաջարկում եմ, որպեսզի դուք ապահովեք օրենքով ստանված կարգով հավաքին հարակից շինության մուտքը, հավաքի մասնակիցները գան այդ հավաքը անցկացնեն միաժամանակ չխոչընդոտելով շենքի մուտքը։ Մենք ձեր առաջարկը չենք ընդունի։ Իսկ այստեղ ինչ որ վերաբերում է ձեր ասած տրամադրվածությունը, օրենքը հստակ նշում է, որ հավաքը տրամադրվածության որոշելու քննիք չկա, խաղը եւ առանց շենքի։ Դուք հասկանում չեք։ Դուք եթե մեր առաջարկը իսկ ես նկատի ունեմ հավաքի մասնակցելու տրամադրությունը, որ ես նկատի ունեմ դա։ Իսկ ի՞նչ է կատարվել տրամադրվածության հետ կապված։ Տրամադրվածությունը ինչ որ միջև հիմա բանա կատարվում։ Ագրեսիվ տրամադրված էի, խոսում դուրը այտենց։ Հա դու որոշեցիք, որ իրանք բոլորը ագրեսիվ են։ Այո, մեջները կան ագրեսիվ տրամադրված քաղաքացիներ, որոնք իրանք հնարավոր է ոչ ադեկվատ այստեղ պահել, հիմա որ թողեն գան այստեղ։ Այս պահին հնարավոր է որևէ պաշտոնյայի հետ կապվել ձեր ղեկավարի ի հետ եւ այս հարցերը քննարկել, որովհետեւ այստեղ մենք նշում ենք մի քանի փաստակներ վերում ենք, հիմա ընդհանուր հայտարարի չեն գալիս, այս պայն մենք հայտարարություններ չանեն, երևի ավելի կոնկրետ դա կլինի։ Եթե հնարավոր է դուք կա փաստատեք, եթե ոչ տեղեկություն տվեք հեռախոս համար, մենք կա փաստատանք։ Զանգեմ, կապնվեմ, ասեմ ձեր։ Մենք չասում ենք ձեր զանգը։ Խնդրում եմ կներկայանաք։ Լավ, եթե ինչ որ յոշում բան չփոխվի, ում հետ եք զրուցել կներեք։ Մարտսոն պետի տեղակալ։ Ուղղակի խնդիրը կայանում է նրան, որ անզգանն է, ովսեփա։ Ուրեմն մենք կապենք մեր պաշտպանի աշխատակազմ, տեղեկացնենք, որ սենց իրավիճակը մենք կապ հաստատեն։ Մեր դեր խնդիրը կայանում է, որ մենք ասենք լրագրողական գործունեություն չենք իրականացնում, որպեսզի տեղեկատվություն ստանան։ Մենք պետական մարմնի ներկայացության եւ պաշտոնական հարցում ենք իրականացնում։ Բարձր, ես ասում եմ, ինչ որ ասեցի։